համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, առաջին ալիքի եթերում աշխարհի հայկական կառույց հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօր շարունակում ենք պատմել Հալեբ կազմակերպության ծրագրերի մասին։ Հալեբն իր գործնեության առանցքում ունենալով բարեգործությունը սիրիական հակամարտության հետևանքով Հայաստանում ապաստանած սիրիացիներին տրամադրում է մարդասիրական օգնություն։ Մշակում և իրականացնում է տևական ծրագրեր, որոնք ուղված են Հայաստանում գտնվող սիրիացիների առաջնային խնդիրների լուծմանը։ Կազմակերպության գործունեությունը նպաստում է նաև սիրիացիների սոցիալ-մշակութային, հոգևոր և ֆիզիկական, կրթական, գիտական զարգացմանը Հայաստանում։ Մենք այստեղ կհավաքվենք Հալեբ հայրենակցական բարեսիրական հասարակական կազմակերպության կենտրոնին ներս, երկշաբաթական թրությամբ կվարենք հոգևոր զրույցներ, որովհետև մեր ժողովուրդը միշտ ալ գարիք ունի հոգևոր սնունդի։ Եվ մեր ժողովուրդը, որ ընդհանրապես սուրիո-պատերազմական ահավոր վիճակեն փախելով եկած և հաստատված Հայաստանի մեջ, շատ առավել գարիք ունի այդ սնունդին։ Ընդհանրապես Հալեբ կազմակերպության այս կենտրոններից իրենք ամեն ուրբաթ կհավաքվին սուրիայի տիկինները և անոնք կունենան երբեմն հոգեբանական դասախոսություններ, երբեմն մանկավարժական և այլ տեսակի բժշկական զրույցներ, բայց մենք միշտ փորձած ենք նաև այդ բոլոր գիտելիքներուն կողքին նաև մատուցել հոգևոր գիտելիք։ Մենք ուրախ ենք, որ մեծ թիվով հավատացյալներ, ներկաներ կգան և կմասնակցեն այս զրույցներուն և հատկապես մեր այսօրվա հետ կապված հոգևոր զրույցներուն, և իրենք միշտ ալ քահունակությամբ կմասնակցին և դուրս կգան այս կենտրոնին։ Մենք շնորհակալություն կհայտնենք այս կենտրոնի կազմակերպիչներուն և բոլոր անոնց, որոնք իրենց ներդրումը կունենան մեր ժողովրդի բարգավաճման վերելքին, թող որ Աստված միշտ օրհնեզ իրենք, բահե ու բահբանե բոլոր տեսակի փորձանքներին։ Ես Քուեթից ի վեր եկեղեցական կյանքի մեջ աշխատած եմ, եղած եմ Հեկտոմի օգնական դեսչուհի, հայաստանյաց եկեղեցու գիրատնորիա դպրոցների օժանդակ միության օգնական, Իրաքի պատերազմում իջանք Հալեբ, Հալեբի դիգնած միության անդամի և Գարմիր Մահիկի պատվո անդամի, առաջին միակ հայ դիգինն էի, որ արաբներու մեջ ինձ ընդունեցին, և ես ուզեցի այդ խողովակով օգնել իմ ասքիս։ 2014-ի ամրաններ, ուրեմն քույրս, եղբայրս և մայրս, քույրս նախ զոհվեցավ, վերջնույն օրը եղբայրս և մայրս զոհվեցան, ես որոշում տվի, որ լքել Սիրիան և առնել ընտանիքս և դուղուս ընտանիքը և գալ Հայաստան։ Ուրեմն Հայաստան եկանք, 2015-ին էր, լսեցի, որ Հալեբ կազմակերպությունը, ուրեմն ծրագիր ունի, որ կոչվի Էջմիածնի գլոր սեղան հիմնադրամը։ Ուրեմն եկա, ստանցնեցի այդ խմբակը, սիրիացիներու խմբակ, հոգեբանական խմբակ էր, ամեն ուրբաթ գուքար դերհայր, մեզի Աստված անշունչին սիրտություն կատարեր, և հոգեբան անշուշտ 12 հոգիով սկսանք, արդեն վերջերս եղան 70-ին ավելի։ 2014 թվականի շրջանակն ավելի վիճակներով մենք Երևան տեղափոխվեցանք, եւ Երևան տեղափոխվեցանք, ու առիթ ունեցա, որ եկեղեցի Երթամ Բուշկին զորավոր Աստվածածին եկեղեցի, երբ որ այցելեցինք, ոն հավաքական մեկ եւ դերհայրը մեզ առաջարկեց, որ տիկնաց կազմվեցեք, եւ տիկնաց կազմվեցանք, ես տիկնացի Ադենաբեդուհի եղացեմ, եւ այսօր կգործեմ 3 տարի վեր եկեղեցվո մեջ գծարայեմ։ Առավել անոր գաղքին Հալեբ կազմակերպությունը, բարեսիրական հասարակական կազմակերպություն, երբ այս կլոր սեղանի հիմնադրամի ծրագիրը ավարտեց, տեսավ, թե ժողովուրդը գարիք ունի այն սիրիահայերը, որ տեղափոխված են Հայաստան, որ իրենք ընտանեկան գորուստներ ունեցած են, անդամներ ու գորուստներ ունեցած են, և դուներու փլադակ վիճակներում մեջ անգարելի էր, որ այդպիսի դեմը փնակվեր, և առավելի նյութական գորուստներ ունեցած են, տեղափոխված էին, հոսի գարիք ունեին հոգեբանական ծանր, այսինքն ծրագիր իրենց իրակորձվի, իրենց հոգեվիճակը բարելավվի։ Մեծ ուրախությամբ դուրս կգան աստեղին, շաբաթը մեկ օր ուրբաթ օրերը գլա, այսինքն անցյալի թիվը
Եթե ասեմ 25-ին 75 հիմա արդեն 100-ավոր հոս արդեն հավաքական հալիպ կազմակերպությունը քաչ գիտնալով որ գարիք ունի իր հայերը մեզ աշխատանք կտանի որպեսի ժողովրդին իր հոգեկան եւ արաբել մդային եւ քիդական կետնի վրա շատ զարգացման աշխատանք կտանի որ շատ շատ լավ է շատ կոեն եւ բոլորն ուրախ դուրս կգան այստեղից ուզենք որ հոս հաստատվինք որ այս կամպարիզ կազմակերպությունը գալու մեզ գողքան Անտարած արաշնահերթ իրենց գարիկները որ գփախի այս ռակիրներու ստեղծումը նկատի ունենալով որ սուրի հայերու արաշնային խնդիրներն են որոնք դիմակրավեն երբ Հայաստան կալ բնակարաններու վարձկերն են եւ աշխատադեղիներն են այդ պատճառով ալ արդեն հիրոնգալ են դամիկ մծրակիրը արինք անգվերջի մաներգա բահուն աշխատանք ապահովելու համար Ալեպո քուիզինը սկսանք որոնք հուսով ենք որ գարջորտեն հաջորդ այսինքն դարբեր ծրակիրներ գարի արդատրամաս եւ դարբեր գործ տեսակներ ես 2013-ին եմ եկել Հայաստան եկել եմ այստեղ երկրորդ անգամ եմ ամուսնացել Կիսագարութ դունի մեջ գյուղի մեջ այդ նեղ պայմանների մեջ հալիպ կազմակերպությունը մեզի ֆինանսավորեց ես մի ժամ 3 ամիս է արդեն դուն ենք բարձել քաղաքում եւ ամեն տեսակետով մանավանդ գինանը մեզի շատ օկտագար դարձել է ամեն հարցերով մեզի թիգունքա կանգնել որտեղ ընդանիք մեն ծրագիրի մեջ այդ ծրագիրով ինձ հովանավորում են արդեն հալիպ կազմակերպություն շատ շնորհակալ ենք հալիպ կազմակերպության որ մեզի ամենջով ամեն հարցերով թեգուս հագուստերով թեգուս սնունդով մեզի օգնում են շնորհակալություն ապրիլ 3-ին 6 տարին կվերջանա մենք սկիզբի եկողներ ենք ասինք երկու տարի քանք քանի որ ամուսինս ավտոներու ֆորմաներ լույսերու ֆորմաներ կսարքեր սկսավ ճանապարհները կոչվել ուչ որ սաուդիե գրգեր հորթանան գրգեր բան կործ գեցավ արդեն գրիվներն ա սկսեր էր երկու տարվա քանք լավ գլա յետ դուներնից կերթանք ատ պատճառով եկանք բայց ինչեւ հիմա հոս մնացինք ոսեցինք Սուրյանին դուրս գալ այդ ժամանակ այդ թվականի միայն մեկ ճամպագար որ հարևից Թուրքիա երթանք այդ ճամպայով ելանք օտոյով մի քանի հոգի էինք այսինքն սուրի հայդակներ էինք բոլորս այդ ճամպային ելանք մեզի ոնդեղը ճամպան գեցուցին ուղագի տերրեստները ուրգերտակոր ինչ պիտի նենք բան, ասենք մենք չի գրծանք իրենց արջև, որ ասենք Հայաստան գերտանքոր, որովհետև դժվար է Հայաստան ասել, ասենք Թուրքիա գերտանքոր, ասենք լավ այս անցնակիրներ դվեք, դվինք առաջին անցնակիրը ընգերս կար, անուն Նարեկ է, դվավ անցնակիր իրեն պասպորը, բացավ, գգարտակ, որ ինքը ասավ հայք, արդեն միանեն գերևի, որ իրենց գիտեն, ուրեմն դուք հայք, այո, ասենք հայք, լավ ասավ, Ուրեմն առաջ մեր հետ գերտակ, հետո նայենք ինչպես Թուրքիա գրնակ երթալ բան, մենք կորոշենք։ Մենք չենք կրնալ բախիլ բամանել, արդեն մեզի բռնեցին։ Մոտավոր ամեն գիշեր մեկ ամս վճապ։ Ամեն գիշեր ձեզ, ամեն գիշեր ձեզ, ամեն գիշեր չարչարանք, սոված։ Արդեն 3 ամիս անցեր էր, չեն դուրս են ժողովուրդն ավ, շատ ժողովուրդ մտավ ու ծևով մեզի հանեցին։ Հանեցին արդեն այդ մեզի հալեպ վերադարձուցին։ մեկը հիվանդանոց, մեկը բան միջով որ բուժվի, գիտես ինչ ես դել եմ մեկը ոնդեն։ Եվ ես դուրս ելա դեսա բաբաս մահացել է։ Սիրտնե ուչունեն։ Միջով որ բուժվեցանք, բան եղանք, ձևով մի ջեր կդանք Հայաստան ասանք։ Եմ ուզենք որ միան Հայաստան ասնել, ինչպես հասանք, վերջավես ասված մեր հետ գեցա ու ասանք։ Հոստեղը կործ կդա շնարհության մեջ, Բարոն Ավետիս Կարագուլյանի կով, աշխատեցա մամաս հիվանդեր, խնդիրներ ունեցավ դեպքերին հետո ինձ ուղղակի ասին պետք է ավանդանիս իրեն ավան հոգեբուժարանը հոնդեղ սկսա իրեն դանիլ ու սկսա գամած գամած աշխատիլ հոստերը ծանոթացանք որ հալեպ կազմակերպությունը գա ինձ իրեն շատ օգնեցին շատ իմ հետս ամեն ինչ ով գեցան և ինձ բնակարան դվին որ վարձ չիդամ ու այդ դեպքերով օգնություն եկավ ու սկսա գամած գամած աշխատիլ ու հագաբերենց օգնություն ուվալ
Սկսա կամաց-կամաց այդ ոտքի գնալ։ Կնդրուկ և սմուս։ Ահա ոսկի, քանի որ թագավորին ոսկին է վարել որ տեսնելը։ Հալեպ կազմակերպությունը շատ գեղեցիկ մի ձեռնարկ կազմակերպեց մանկապատանեկան երեխաների հավաք։ Եվ այդ երեխաների մեջ կան 4 տարեկանից մինչև 16 տարեկան։ Ճիշտ ասած, մենք ավելի մեծ տարիքներ էինք ուզում ընդգրկել, բայց պայմաններից ելնելով շատ երեխաներ հետ ճամփորդեցին Սիրիան, մեզ մոտ մնացին մինչև 15 տարեկան երեխաները։ Մեր նպատակները անվճար հիմունքներով են։ Մենք պարզապես փորձում ենք երեխաներին մի քիչ փոխել այդ իրարանցում վիճակից, պատերազմական վիճակից։ Այստեղ իրենք շատ լավ ժամանակ են անցկացնում, մոռանում են պատերազմը, հիշում են Ալեպը լավ ձևերով, իրենց լավ կենցաղով, բայց պատերազմը աշխատում ենք չհիշեցնել իրենց։ Մենք այստեղ ունենք շատ լավ ծրագիր, որ միասնաբար մի քանի ընկերուներով որոշեցինք, որ այդ ծրագիրը տրամադրենք երեխաների համար։ Ուրեմն մեր ծրագիրը հետևյալն է. Ունենում ենք դասընթացներ պարտադիր ուսուցողական, դասընթացների մեջ օգտագործում ենք արաբերեն անպայման, ինչ որ հեքիաթի ձևով եւ թարգմանության արաբերեն նույն երեխաներ, ովքեր որ հիշում են արաբերենը։ Ունենք ռուսերեն մի քանի այսպես, որտեղ դպրոցներում հիմա ռուսերեն էլ են ասում երեխաները, այս դժվարություններ կա։ Մենք փորձում ենք իրենց ռուսերեն էլ որոշ նախադասություններով։ Իսկ առաջի հենց մեր առաջի պայմանը, երբ որ մենք դասը սկսում ենք, դա նյութ ունենք, այսինքն կոնկրետ նյութ դասաժամ, որը նվիրված է օնակ Հայաստանի մի որևէ տեսարժան վայրի կամ Հայաստանի լեռներին կամ ասենք պատմության։ Երկրորդ ծրագրում մենք ներառել ենք գիտական խաղեր պատմության, աշխարհագրության, որտեղ ընդգրկված են նաև ամբողջ աշխարհի, ոչ միայն Հայաստանի, եւ պատկերացրեք, երեխաների մոտ շատ լավ ստացվում է։ Ունենում ենք երգի երաժշտության ժամ պարտադիր եւ խաղեր։ Բացի ընդհանուր մեր դասաժամերից, մեր օրվա ծրագրից, մենք ունենում ենք նաեւ ամառվա տաքորերին եւ հիմա էլ, եթե հարմար է լինում եղանակները, հաճախ քաղաքային, ներքաղաքային զբոսանքներ ենք կազմակերպում եւ ծրագրի մեջ ներ ենք առնում նաեւ անպայման թատրոնը։ Իմ երկու երեխաներս էլ ստեղ են, արդեն 2 տարի կամ ավելի որ հաջախում են, շատ մեծ սիրով, շատ ուրախ։ Այսինքն լրիվ շաբաթը կսպասեն, շաբաթ օրը երբ կա, եւ իրենք ագումբ կան, դարբեր շատ-շատ բաներ կսովորեն, երգեր, գիտելիքներ։ Մեր բարակային միակ տեղն է, որ իրենց սիրահայ ընկերների հետ կշփվեն, արևմտահայերեն ստեղ են, որ կխոսեն։ Ունեմ 3 երեխա, մեծերը 12 տարեկան եւ 10 տարեկան, կսպասեն շաբաթ օրը կա, որ վեստիկան եւ շատ ուրախ ժամանակ կանցնեն, անշուշտ մի անոչ խաղ, շատ բաներ կսորվին, անշուշտ իրենց հոգեգանը շատ բարձրացավ, շատ ուրախ որոշ զգուքան, հուսամ ավելի շարունակվի եւ միշտ իրենք ուրախ ժամանակ կանցնեն, հոս թե տաս, թե կսորվեն, եւ շրջանագի մեջ անշուշտ ընկերուներ ունեցան, անի շատ իսկապես իրենց հոգեգանը փոխեց։ Կազմակերպությունը իր գործունեության շրջանակում մեծապես ուշադրություն է դարձնում նաև նոր սերնդի շրջանում արևմտահայերենի պահպանմանը ու զարգացմանը հենց Հայաստանում։ Այս արդիվ կազմակերպությունը 2016 թվականին նախաձեռնեց արևմտահայերենի պահպանման շուրջ համաժողովը, որը ի շուրջը համախմբեց դաշտում գտնվող բոլոր լեզվակիրներին և ականավոր լեզվակետների, ովքեր իրենց տեսանկյուններից դիտարկեցին խնդիրը Հայաստանում և փորձեցին գտնել լուծումներ այդ խնդրի լուծման համար։ Ես 2013 թվականի վերջավորության ժամանեցի Հայաստան, մինչև այդ Հալեբի մեջ ուսանող էի և հայրենական միութենական գործունեության, այսինքն մաս կկազմեի։ Եկանք Հայաստան, այնտեղ վիճակը դժվար էր, պատերազմը կսաստկանար, որոշեցի այստեղ շարունակեմ ուսումս Երևանի Պետական Համալսարան, 2 տարի սորվեց այստեղ,
ավարտեցի, նաև ընթացքին համալսարանի աշխատող էի, Հայագիտական Հետազոտություններու ինստիտուտի աշխատող, և անշուշտ ընթացքին բավական ոլորդի վերապերյալ կոնֆերանսներու և սեմինարներու և այլ ծրակիրներու մասնակից ստարձած եմ, փորձարարություն ձեռք բերած եմ, նաև աշխատած այստեղ Հալեպ գազմագերբության մեջ, հույս ունենալով, որ նաև այս խնդիրը արևմտահայերենի հետ կապված առաջ կդանինք, ուրեմն 2016 թվականին Հալեպ հայրենակցական գազմագերբությունը որոշեց նաև իր կրթական մշակութային ծրակիրներու շարքին նաև, ուրեմն ունենա արևմտահայերենի ուղղությամբ ծրակիր զարգացման և պահպանության։ 2018-ին սկսելու ենք դասավանդումը, որը ագումբի նման պիտի լինի։ Այստեղ Հալեպ գազմագերբության ներքո այն երիտասարդները, որ արևմտահայերենի լեզվաջուղի գրող են և ցանկություն ունենան մասնակցելու պահպանելու, գրնան արձանագրվել այս դասընթացքին և մաս կազմել այդ դասերուն, որը հավանաբար շաբաթը մեկ անգամ պիտի տեղի ունենա։ 2016 նոյեմբերին արդեն հրթիրները շատ պատերազմը շատ դաժան օրեր անցերենք մենք Հալեպ, իմացանք Հալեպ գազմագերբության Հայաստանի Երևանի մեջ և ուզեցինք, որ մեզ աջակցնե և մեզ այստեղ փոխադրվենք և այս պիսով փոխադրվեցանք Երևան, Հայաստան 22 նոյեմբերին 2016 թվին և այստեղ մի քիչ առաջին ժամանակ չինք գիտեն ինչ կանենք, մի քիչ պայմաններ դժվարը, աշխատանքը, գործը, ինչպես գիտենք մեկը միջավայրը փոխե, շատ բաներ, այսինքն դժվար գտնե, դժվարություն, այսինքն, բայց ապա լավ մեզ թիմավորեցին Հալեպ գազմագերբություն առաջին հորդին և վիճանք օտոգայանից, լավ, այսինքն չերմություն էր մեզի հայրենիքում և վերջս այստեղ Երևան Պետական Համալսարանի մեջ ընդունվեցա իբրև մագիստրոս, որ չարնագեմ իմ ուսումս և դասընթացավարներս այսինքն չարնագում են։ Մի պարանշեմ, ես չելես արդեն ամուսնացա Հալեպ եր Սիրիա և եկերեմ Հայաստան և առաջին փալիգս ունեցա Երևան, այո, աղջիկ էր, փախտավոր եմ շատ, անուն Աննա Մարիան նշեցի Սուրբ Աննային համար և այս պիսով հարմարվել ենք, այո, մի քիչ աշխատանքը և շատ մարդիկ կասեն, որ բողոքեն, ստեղ լավ չի, բայց վերջավորության թունչես կաննար հերաժրվել կու մայրիտ և հայրիտ, պիտի հարմարվես և նոր գանք պիտի սկսես, այսա կարևորը, նոր գանք սկսվելուն, թուն պետք է քիչմը համբերադարը լինես և այս պիսով կհասնես հաջողության, ժամանակից այն շուշ, ժամանակ պետք ամեն ինչ։ Մեզ օգնեց Հալեպ գազմագերբության, բերգիր մի կյանք ծրագիրով մեզի հոս բերեցին և արդեն մենք հոս եղավ 1.5 տարի ապրում ենք, լավ է, ամուսինս աշխատում է, երեխայիս մենց աղջիկս դպրոց է գնալու, իսկ փոքր երեխաս արդեն 2 տարեկան է, միասին մենք տանը մեջ արդեն այսպես ապրում ենք։ Ձրակիրը ուզում է պրգել Հալեպի մեջ աբրող ընտանիքները, որ ուզում են Հայաստան դեղավորվիլ, դեղապոխվիլ և հոս աբրին, ոգնում են, որ հոս կան ընտանիքները և իրենց կյանքը հոստեղ շարունագեն։ Ես 6 տարի հոս մնալով գսկան, որ յուրաքանչյուրս սպիրկահայ կամ հայաստանապնակ, ամեն մեկը իր կարգին, իր անելիքը զանազան կետնի վրա, զանազան մագարտակներով գարելի է արդակախտը գասեցնել չսենք, տան տաղեցնել թերևս, որով հետև համայն հայության անվտանգ աբակայի հարցը, աբակայի մնալու, հարադևելու հարցը միան վայրը, միան Հայաստանն է և համայն հայության երազանքը կմնա միայն ազատ անգաղ միացյալ Հայաստանի տեսլականը։